երկուսակցական աջակցություն հայկական օրինագծին ամերիկյան կոնգրեսում ի հեճուկս անկարայի սրճային լոբինգի ամերիկյան օրենսդիրում հայամետ խմբերը շարունակում են արդյունավետ կերպով աշխատել սպիտակ տան ու պետքարտուղարտել անկարայից պահանջելով իրավապերերին վերադարձնել հայոց ցեղասպանության հետևանքով խլված եկեղեցական կալվածներն ու գույքը հազնաժողովում քննությունը հաղթահարած հերթական օրինագծին սպասվում է փորձություն կոնգրեսի լիագումար նիստում հայ լոբիստները չեն դադարեցնում տքնաջան աշխատանքը բանազևին սահուն ընթացք տալու գործում ով և ինչպես է փորձել խանգարել բանազևի անցկացմանը և ինչ անհետև վիճակում են հայտնվել պատմաիրավական փաստաթղթերին սուրճով պատասխանողները Հայկարան Նահապետյանի տեսանյունից Այդ արդեն